Քանի որ թեման ունի հանրային լայն հնչեղություն, տեսնենք նաև, թե ինչ կարծիք ունեն մեր համաքաղաքացիները։ Ինչպես եք վերաբերվում գործարար Սամվել Կարապետյանի կալանավորման որոշմանը։ Շատ սխալ որոշում է։ Եթե մի մարդ պաշտպանում է իր եկեղեցուն, դրան չի կարելի մեղադրել։ Այդ որոշում չէր, որ որոշեցին։ Դա կամ վախից է, կամ ինչ, ամենայն դեպս թե նա ինչպիսի մարդ է, իր արածները մի 1000 անգամ ավել է, քան ինչ որ մտածում են այդ կալանավորողները։ Ես իրան չեմ ճանաչում լավ, ազիզ ջան, չեմ կարող ոչ մի բան ասեմ։ Այդքան բան արել մարդը Հայաստանի համար, եկեղեցու համար, 1000 բան է կառուցել։ Ոնց կարելի է մի խոսքի համար բռնել տանել։ Դա շատ վատ բան է ընդհանրապես, որ բոլորին կալանավորում են, հետո նորից բաց են թողում, նորից կալանավորում են։ Բոլորս էլ կարծեմ հասկանում են ինչ ա կատարվում, ուր ա գնում երկիրը։ Ընդհանրապես ոչ նայ, մի բան ոչ նայ։ А как можно такого человека, Ինչպես կարելի է նման մարդու հետ, ով այդքան բան է արել Հայաստանի համար, այդպիսի անմարդկային ձևով վարվել։ Հիմա էլ ասում են՝ Թուրքիա է մեկնել։ Հոգնեցրել է արդեն։ Նա ով է, ես չեմ հասկանում։ Надоело. Кто он, я не понимаю. Դա ամենաթողությունը, ամենաթողություն ամենաբարձր մակարդակում։ Իր հանդեպ կեղտոտություն են անում։ Տենց մարդուն կկալանավորեն, հա, այդքան լավ մարդուն, մեր բարերարին, մեր օգնողին։